Ազգային ժողովում կայացած փակ խորհրդակցությունը քննարկվել են երկրում ծեղծված իրավիճակը Արցախի արճիվ ծառացած խնդիրները եւ այն քայլերը, որոնք արցախյան կողմից ակնկալվում են, Արայք Հարությունյանը նշել է, որ մենք միայնակ ենք, ընկերներ եւ աջակիցներ չունենք, եւ Եվ ողլախի այս հանդիպումն ա քննարկվել, բայց դե էլի մի, մի միակարծիք չեն եղել։ Հիմնականում մարդիկ հիմնավորել են, որ դա իրականում կփակի Արցախի հարցը եւ արդեն կդիտարկվի կդ որպես Ադրբեջանի ներքին հարց եւ դա մեր համար կորցանար արے۔ Ագնաղդամից Ստեփանակեր ճանապարհը բացելու տարբերակը եւս կորցանար ար է այս տեսակետը եւս ģերիշ խող է եղել շնամին հենց ինքը հայտարարել է որ Ադամոբած Ադամի ճանապարը բացելուց հետո հաջորդ խնդիրը դրվելու է ուրեմն զինված ուժերի զինաթափումը եւ դրանից հետո էլ իրավապաշտպան մարմինները պետք է ներմուծվեն Արցախ, որը որ բոլոր արցախցիների համար եւ նաեւ այդ դալիճում գտնողների համար պարզավորս արցախի կորցանումը Իրականում շատ ծանր դրության մեջ է հայտնվել Արցախը եւ նույնքան էլ դժվար է հումանիտար աղետի եւ Սովի պայմաններում որոշումների հարցում ճիշտ ընտրություն կայացնելը։ Արթուր Օսիպյանն ասում է, որ քնարկվել են ճանապարհ բացելու մի քանի տարբերակներ, իսկ իր կողմից գրքին առաջ է քաշվել Հակարի կամուրջ խաղաղ երթ իրականացնելու եւ այն ցածելու առաջարկը։ Միոքի Դավլիճից աջակցել է այս առաջարկությանը եւ դեմ խոսողել չի եղել։ Վերջնական որոշում չի կայացվել ոչ մի այն նրա համար, որ ընդ ծությունը դժվար է, այլ նաև առաջիկա օրերին սпасում են ռուսաստանի դաշնության վերջնական պատասխանին։ Ի վերջո բարձրացվել է նաև միջազգային խաղապահ ուժեր ներգրավելու հարցը։ Քաշկանը մենք որ ռուսաստանի յязձեսությունը մեծ է, մենք քաղաքացիության մեջ ենք եւ այ այն վտանգավոր նման առաջարկության դեպքում ռուս խաղապահները լքեն, դե հիմա եթե ըստ կառավարության իշխանության ազգային ժողովի ասելով որ մնացել ար են հաշված օրեր արցախեն եթե ոչ մի բան չի փոխվում ապա մենք կորցնելու ինչ ունենք եւ այս առաջարկությունը արվելա ըստ ասենք թե ինչ որ ազգային ժողովի կոմից ողջունելիա դա եղել մենք չենք տեսել チナյած չնայած, չնայած տարօրինակ է որ թե ինչի են սпасում խորթակության արդյունքներն արդեն որոշումների տեսքով հայտնի կլինեն առաջիկա օրերին